Տարադրամի 24/7 փոխարկում Fast Bank-ում։ Ինչպես արդեն նշեցի, մենք վերցրել ենք Ռոսել Խոզնաձորի հրապարակացին եթերը եւ դրանք ուսումնասիրում ենք, որպեսզի հասկանանք, թե ինչքանով են մեր տնտեսվարողների արտադրած ապրանքները անհամապատասխան այն կարգավորումների, որոնք Ռուսաստանի Դաշնությունը կիրառում է։ Ես չեմ այդպես ասում։ Մեր համար ուղղակի տարօրինակ է, որ 1.5 տարվա մեջ 35 մեքենա հետ վերադարձում եւ հետո 2-րդ մեջ եւս 35 մեքենա հետ վերադարձում։ Դա այդպեսի այն դեպքում եթե մենք կարգավորումների եւ մատակարարների իրենց ապրանքների որակի մեջ որևիցե փոփոխություն չունենք։ Սա հաջորդում է պարզապես հապկի հավիստերի չմասնակցությունը։ Եկեք ես չպատասխանեմ։ Մենք նշեցի, որ մենք ԵԱՏՄ շրջանակներում սկսել ենք գործողություններ, այսինքն հավիրել ենք հրատապ խորհրդակցություն, որը տեղի ունենա առաջկա 2 օրերի ընթացքում։ Մենք նաև ուսումնասիրում ենք այս դեպքերը եւ ռուսական կողմն է դինելու արդյունքը։ Ոչ մի ռուսական ԵԱՏՄ շրջանակներ։ ԵԱՏՄ շրջանակ։ Այն քաղաքականի ինչի մասին է ահազանգում, երբ որ գրում է, որ որևէ լարսի փակում մեր վրա չի ազդելու, այսինքն ըստ էս պետք է ինքը հրապարակման մեջ ասել է, եթե մեր տնտեսվարողները դիվերսիֆիկացնեն իրենց արտահանման ուղղությունները, եթե մեր արտադրած ապրանքները համապատասխանեն միջազգային ամենաբարձր ստանդարտներին, ապա ձեր ասածը։ Այո, բայց ես նաև իմ հազար ժողովում եղած խոսակցության ժամանակ ասացի, որ ցանկացած տնտեսվարող ինքը ես պետք է գնահատի, որ եթե ինքը ունի մի գնորդ, մի երկրում, ապա պետք է գնորդի մեկ գնորդի ռիսկ, կամ մեկ երկրի ռիսկ, կամ մեկ լոգիստիկ ռիսկ, եւ ցանկացած գնորդ փորձում է դիվերսիֆիկացնել, կամ ցանկացած արտահանող փորձում է դիվերսիֆիկացնել իր շուկաները եւ իր գնորդների բազմությունը։ Օրինակ, ասենք, շատ խոհեմ կլինի, եթե ցանկացած երկիր արտահանման չափը չգերազանցի 20%-ը, կամ ցանկացած գնորդի գնորդ չկազմի, չգիտեմ, շրջանառության ծավալի ընդհանրենք 10%-ը։ Բանկերը մեղադրում են, կներեք, քննադատում են, որ այլ շուկա չի կապահովել տնտեսվարողների համար, եւ հիմա մնացել են ԵԱՏՄ ու Ռուսաստանի ուսին, իրենք էլ կողա մեղադրում։ Տնտեսագետներ, փորձագետներ, այսինքն տնտեսագետները ուսումնասիրում չեն նայում, թե մենք ինչ ենք անում Չինաստանում, ինչ ենք անում Ճապոնիայում, ինչ ենք անում Եվրոմիության տարբեր շուկաներում, արաբական ծովի երկրներում, ԱՄՆ-ում եւ այլն, եւ այսպեսի։ Բայց այդ արտահանման Ռուսաստան, օրինակ, որը ամենամեծ արտահանման, հա, կետն է։ Ռուսաստանին այն ընդրանք ստեղծել է, կնդիրությունը հենց դա է ասում, որ դուք ամենամեծ արտահանման շուկային, որ այսօր քննիների առաջը կանգնած արտահանողը, այդ շուկան է ասում, դուք չեք ստեղծել այդ այնը։ Ինչ աշակում արտահանման այլ ընդրանք ստեղծել։ Որ այս շուկան շուկաներում, որտեղ 50%-ով։ Այսինքն այսօր հնարավոր չի ապրանքը վաճառել Իրաքում, այսօր հնարավոր չի ապրանքը արտանել Իրաքում, արաբական միացյալ եմիրությունում։ Դե դուք չեք լսում, ինչ եմ ասում։ Ես ասում եմ, ցանկացած արտահանող ինքը պետք է բանակցի իր գնորդների հետ տարբեր շուկաներում եւ իր ապրանքը վաճառի տարբեր շուկաներում։ Եթե այլ էստեղ նշեցի, եթե արտահանողը մտածում է, որ ինքը քիչ ջանք գործադրելով եւ նաեւ ապրանքի վերաբերյալ, ասենք, որոշակի էժան ձևով արտադրելու, այսպես ասեմ, հնարավորություն ունի մեծ շահույթ գեներացնել մի շուկայից եւ որոշում է, որ դա իրան բավարար է, հետո բախվում է խնդրի հետ, ապա մենք պետք է նաեւ իր հետ խոսենք, ասենք, հասկանում ենք, որ այս միջկան եկամտաբերա եւ քիչ ջանքով կարողանում են շատ ապրանք վաճառել, բայց դա նաեւ ռիսկային է, պետքա փորձել, այնտեղ ես այդտեղ չեմ ուզում ասել Ռուսաստան եւ այլ ցանկացած բարեգային, եթե դու 1 հոգու կամ 1 երկու հետ գործ ունես, այդ խնդիրը կա, բայց եւ այստեղ կա խնդիր արտահանման դիվերսիֆիկացիա եւ ցանկացած ընկերություն պետքա իր ընկերության մակարդակով դա անի, կառավարությունը օգնում է, որպեսզի բազմաթիվ տասնյակ
արտահանողներ գնան Չինաստան ցուցահանդեսի եւ ցուցահանդեսին ձեռբերեն նոր գործընկերներ գնան Արաբական Միացյալ Էմիրություններ, Գերմանիայում, Ճապոնիայում եւ այլն։ Բազմաթիվ այլ երկրներ։ Բայց եթե կառավարությունը նույն եւ ձեր կառավարությունն հա Փաշինյանի կառավարությունը դուրս չի եկել ԵԴՄ-ից եւ մենք այդ տնտեսական միության անդամ ենք, այսինքն դա առաջնային է Հայաստանի համար որպես տնտեսական շուկա։ Բացարձակ ոչ մի կապ չունի։ Ոչ, դա բացարձակ ոչ մի կապ չունի։ Եթե դուք նայեք ԵԱՏՄ-ը միջ երկրներ։ Դա խանգարում է օրինակ Եվրոպա առևտրին կամ Եվրամիության հետ ազատ առևտրի։ Նույն Ղազախստանը այսօր որպես ամենախոշոր առևտրային պարտներ, ասենք Ռուսաստան եւ Չինաստան, համարի հավասար։ Նույնը Ռուսաստանը։ Եվրոպայի մասին խոսեց։ Դե տեսեք, հիմա մենք էլ նախ մենք Եվրոմիությունը կարող ենք շատ ապրանքներ արտահանել եւ արտահանել։ Դա մեր քննի Ղազախստան Քերոփյան, մենք կարող ենք մեր ապրանքները Ռուսաստանում ծանոթ են Ռուսաստանի բրենդը, բայց մենք շատ հաստացեք ստանդարտների։ Այո, եվրոպական ստանդարտները մենք ապրանք չենք արտադրում։ Ինչի՞ ոչ։ Դե չենք արտադրում։ Դե ես էլ ասում եմ պետք է արտադրենք։